Չինարան սակմե դա սամինիցրոս սապատրուլո պոլիցիս դեպարտամենտիս թանամշնովլև մամց խոլ կալբա տոնևց կալթաս այրթաշորիսոտ գեմի ուլոցես, թայգուլ է բիրադաստես դա ուսապտխոմ գզավրովա ուսուրվես, կալթաս այրթաշորիսոտ Շինական սակմետ է սամինիստրոս, իմ էր սավատրոլու պոլիցիս դեպարտամենտի սախելից գիլոցավց տեղանդել դղես ռուա մարձ։ Հավոնց դա այս տարիտ, բետնի էր զավրուպած գիսուրությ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  Գիլոցավ տղեղանդել դղես, ռու ամարց, բրավոնց դա այս արիտ բետնիարի դա գաղի մեպուլի գոյնախեց սուլ։ Սալադրուլ պոլիցիս դեպարտամենտի սախելիտ գիլոցավ տղամարց այս արիտ բրավոց, բետնիարմ զավրովաս գիտուրով Շինական սակմետ աս ամինիսրո սախելիտ գիլոցալ պրամաց։ Հավոզ դա այսարիտ, այխարիտ։ Շինական սակմետ աս ամինիստրոս դա սապատրոլով ոլիցին սախելիտ գիլոցալ պրամաց։ Հավոզ դա այսարիտ, ես խայուլ է բիտքեն, հիսուր է